Բարև ձեզ, Արարատի եթերում շտապօգնությունն է այսօրվա թեմայի մասին՝ նախ փոքր տեսանյութով։ Երիկամի քաղցկեղը համեմատաբար հազվադեպ հանդիպող հիվանդություն է։ Թիրախում հիմնականում 50-70 տարեկան տղամարդիկ են։ Հիվանդության ծագումնաբանությունը հստակ հայտնի չէ, որոշ ուսումնասիրություններով այն կապվում է ծխելու հետ։ Երիկամի քաղցկեղը վաղ շրջանում ախտանշաններ չի ունենում, երբ պրոցեսը տարածում բնույթ է ստանում, 25% դեպքերում ունենում է որոշակի ախտանշաններ՝ հարևան հյուսվածքների, օրգանների և գեղձերի ընդգրկումով։ Դա արտահայտվում է անեմիայով, թուլությամբ, քաշի կորստով և բարձր ջերմությամբ։ Հիվանդների մեծ մասը նշում է գոտկային ցավ և արյունամիզություն։ Ինչպես է ախտորոշվում երիկամի քաղցկեղը, լաբորատոր և գործիքային ինչ հետազոտությունների միջոցով է պարզվում հիվանդության բնույթն ու փուլը, որքան արագ է զարգանում երիկամի քաղցկեղը և ինչ ընթացք է ունենում, ինչ է առաջարկում ժամանակակից բժշկագիտությունը երիկամի քաղցկեղի դեպքում, ինչպիսին է բուժման արդյունավետությունն ու ինչ անել դրանից խուսափելու համար։ Եվ այսպես այսօր մենք նորից սիրով տաղավար ենք հրավիրել ուրոլոգ, երիտասարդ ուրոլոգ Արման Ծատուրյանին, այս անգամ խոսելու ենք երիկամների ուռուցքների մասին։ Բարև ձեզ, բժիշկ, շնորհակալություն, որ նորից եկաք։ Անցած անգամ մենք խոսում էինք միզապարկի ուռուցքների, ուռուցքային հիվանդությունների, մասնավորապես քաղցկեղի, հա, ավելի շատ մասին, և դուք ասացիք, որ ախտանշաններից առաջինը դա առանց ցավալու, բայց արյունային արտադրությամբ միզարձակումն է։ Երիկամների դեպքում կան ինչ-որ սպեցիֆիկ ախտանշաններ։ Երիկամների դեպքում նույնպես կան ախտանշաններ, բայց ի տարբերություն միզապարկի քաղցկեղի, այս դեպքում ախտանշանները ավելի քիչ են հանդիպում և ավելի քիչ են բնորոշում հենց յուրահատուկ պրոցեսը։ Ու եթե վերցնենք այսպես կոչված կլասիկ եռյակը, գոյացությունը գոտկային հատվածում շոշափվող ցավը և արյունամիզությունը ներկայումս ավելի քիչ է հանդիպում և ավելի զարգացած հիվանդության մասին է խոսում, եթե այդ ախտանշանները կան։ Այո, այսինքն ավելի ուշ փուլում է հայտնաբերվել, գոյացությունը մեծ է կարող է շոշափել և իհարկե դրանով պայմանավորված ցավն էլ հենց մեծության հետ է պատասխանատու։ Իսկ ավելի վաղ, ավելի վաղ երիկամների ուռուցքների դեպքում ներկայումս դա սոնոգրաֆիայի և համակարգչային շերտագրության պատահական գտնված երիկամի ուռուցքներն են, որոնք փոքր են, ոչ մի գանգատներ որպես այդպիսին չեն առաջացնում, սակայն ակտիվ բուժման կարիք ունեն, քանի որ եթե մենք խոսում ենք միզապարկի քաղցկեղի դեպքում և առավելապես շագանակագեղձի քաղցկեղի դեպքում, եթե մենք խոսենք, դրանց ընթացքը և զարգացումը միգուցե այդքան արագ չի լինում, ինչքան երիկամի դեպքում։ Եվ երիկամի ուռուցքները հայտնաբերելիս պետք է իհարկե ավելի ակտիվ բուժում անցկացնել։ Դուք միզապարկի ժամանակ նշեցիք, որ ծխելը շատ մեծ ազդեցություն ունի և 50% դեպքերում հենց ծխելով է հիմնավորվում ուռուցքի առաջանալը։ Այս դեպքում երիկամի նույնպես ծխելը առաջատար դիրք ունի որպես առաջացման պատճառ, և խնդրում եմ նաև ասեք, թե երիկամներում շատերի մոտ միզաքարային հիվանդություն է դիտարկվում և շատերն էլ ունեն կիստաներ երիկամների, սրանք կարող են վերափոխվել ինչ-որ ձևով երիկամի քաղցկեղի։ Նախ, եթե մենք ռիսկի գործոններից խոսենք, ռիսկի գործոնները հաստատված երեքն են՝ ծխախոտամոլությունը, այսինքն ծխախոտի օգտագործումը կրկնակի անգամ մոտապես ռիսկը երիկամի քաղցկեղով հիվանդանալու բացացնում է, ճարպակալումը և երրորդը զարկերակային գերճնշումը։ Մնացած ռիսկի գործոնները կամ ենթադրյալ ռիսկի գործոնները հաստատված չեն գրականությամբ։ Եթե խոսում ենք կիստաների մասին, այո, երիկամներում կիստաները հաճախ են հանդիպում և մենք ուրոլոգներս և ինչու չէ նաև ռադիոլոգները, այսինքն այն մարդիկ, ովքեր որ հայտնաբերում են սոնոգրաֆիստները և համակարգչային շերտագրության մասնագետները, ունենք սանդղակ ըստ Բոսնյակի։ Եթե Բոսնյակ առաջինը, այսինքն պած կիստա է, հեղուկը պած հեղուկ է պարունակում և պատերը բարակ են, այդ դեպքում իհարկե ինքը իրենից ոչ մի չարուրակացման վտանգ չի պարունակում։ Այն դեպքում, երբ Բոսնյակ 4-ը արդեն իրենից ներկայացնում է հենց կիստոզ ուռուցք։
Հասկանալի է։ Խնդրում եմ ասեք, թե եթե հայտնաբերվում է մարդու մոտ երիկամի ուռուցք, դա զույգ անպայման է, որ երկրորդ օրգանի վրա նույնպես լինի, եթե հիմնավորումը տեղային չէ, հա, ասենք թե ինչ-որ ժառանգական նախատրամադրվածությամբ պայմանավորված լինի կամ նյութափոխանակային, դուք նշեցիք, որ ճարպակալումը նույնպես հնարավոր է բերի սրան, այս դեպքում երկու օրգանն էլ հավասարապես թիրախում են։ Կան ժառանգական ձևեր, ժառանգական փոփոխություններ, որոնք առաջացնում են երիկամների ուռուցքներ, այդ դեպքում երկկողմանի հանդիպումը ավելի հաճախ է։ Իհարկե պատահի չի երկու ուղղանի հանդիպումը եւ ավելի հաճախ հենց հանդիպումը մեկ երիկամում, մյուս երիկամում դա արդեն որպես այդպեսին առանձին խնդիր է դիտարկվում։ Եթե իհարկե չկան ժառանգական խնդիրներ եւ հատուկ ուռուցքի տեսակ չէ։ Այո։ Ուղղակի նշեմ, որ երիկամի ուռուցքների դեպքում մինչ վիրահատությունը միայն 2-3 ուռուցքներն են, որ կարող ենք ախտորոշել եւ միանշանակ ասել, որ դա բարորակ է։ Մնացած բոլորի դեպքում անկախ դա կլինի բարորակ թե չարորակ, այո, պետք է նույն բուժումը անցկացնել կամ նույն ձևով մոտեցումը լինի, ինչպես կլինի չարորակի։ Այս դեպքում նույնպես հնարավոր է, որ մասնակի հեռացում տեղի ունենա կամ ամբողջական։ Այո, երիկամի չափսից կախված հնարավոր է մասնակի կամ ամբողջական երիկամի հեռացում։ Եթե երիկամի ուռուցքի չափսը թույլ է տալիս, որպեսզի մենք կարողանանք ուռուցքը միայն հեռացնել եւ երիկամը պահպանել, բնականաբար տարբերակը ողջունվում է։ Դուք նշեցիք կիստաների մասին, որ 4-րդ կարգի այդ սանդրակով կարող է այդ կիստան վերածվել ուռուցքի, իսկ միզակարային հիվանդության դեպքում հավանականություն կա, որ դա կվերածվի ուռուցքային հիվանդության։ Որպես այդպեսին հենց քարային պրոցեսը ուռուցքի վերածել չի կարող։ Եթե վարկածներով շատ գնանք, որ քրոնիկ բորբոքում է տեղի ունենում, քրոնիկ բորբոքումը կարող է վերափոխվել, հնարավոր է, բայց դա հաստատված չի։ Այո։ Եթե մարդը երիկամի ուռուցք ուներ եւ վիրահատվել է, բուժվել է, հաղթահարել է այդ խնդիրը, ի՞նչ կանոնների հետագայում պետք է հետևի, բացի այդ ձեր նշած 3 ռիսկային գործոններից խուսափելուց, հա, ասենք թե դա դադարեցրեց ծխել, հետևում է իր քաշին, որ ճարպակալում չլինի, եւ երրորդը դուք նշեցիք ռիսկային գործ, այո, զարկիրական երճնշումը, ճնշումը աշխատում է նորմայի մեջ պահել, կան ուրիշ կանոններ եւս, որ պետք է նա հիշի, այսինքն սննդա կարգային, ինչ որ սպորտաձևով կարելի է զբաղվել, թե ոչ, մյուսը նախընտրելի է, թե ոչ։ Եթե մաթը հաղթահարել է հիվանդությունը, ապա մաթը առողջ մաթ է։ Այսինքն յուրահատուկ խորհուրդներ, որ կարող եմ տալ, որով որ հիվանդությունից կանխարգել էլ չկա այդպիսի բան։ Հակառակ դեպքում ի սկզբանե այդ խորհուրդները կտանք, որ չառաջանային ուռուցքային հիվանդություններ։ Ինքը կարող է ամսպոտային ակտիվությունը մի երիկամ անգամ, եթե երիկամը հեռացի, մի երիկամով մարդը կարող է ապրել ազատ հանգիստ կյանքով, առանց մտածելու որևէ հետևանքների մասին։ Ուղղակի պետք է ուշադիր լինի, որ այդ երիկամի հետ խնդիր չլինի։ Նույն միզակալային հիվանդությունը տվյալ դեպքում ավելի ծանր ընթաց կունենա, քան ստա 2 երիկամի դեպքում։ Միզակալայինի դեպքում հիշում եմ, որ դուք նշել էիք, որ ամբողջ ցուցակում քաղցկեղային հիվանդությունների, ուռուցքային հիվանդությունների 11-րդ տեղն է զբաղեցնում հանդիպելիության հաճախականությամբ։ Երիկամի ուռուցքները նույնպես այսքան հաճախ են հանդիպում եւ Հայաստանում շատ են տարեկան գրանցվում այս խնդրով դեպքերը։ Երիկամի ուռուցքները ընդհանուր ուռուցքների հանդիպման մոտապես 2.5-3% են կազմում։ Վերջին տասնամյակների ընթացքում դրանց հանդիպման հաճախականությունը ավելացել է, պայմանավորված հետազոտության մեթոդների բարելավմամբ եւ դրանց առօրյա կիրառմամբ, այո, սոնոգրաֆիան մասնավորապես կարող է կասկած հարուցել, որից հետո կատարված համակարգչային շերտագրությամբ կարող է ասենց հայտնաբերել ուռուցքը։ Նախկինում, քանի որ դրանք հեշտ հասանելի չէին, բնականաբար հիվանդները դիմում էին միայն այն դեպքում, երբ որ կար կլասիկ երիակը կամ ինչ որ որևէ գանգատ, նշանակում է, որ արդեն զարգացած փուլում էին դիմում եւ հայտնաբերման հավանականությունն էլ համապատասխանաբար նվազում էր այն ժամանակ։ Հիմա ավելի բաց է, հավանականությունը հանդիպման նույնը չէ, ինչ որ միզապարկի դեպքում։ Միզապարկը Հայաստանում կարող եմ ասել, որ ամենատարածված հիվանդություններից է, նո միզուղիների միզապարկի ուտուցքի նկատի ունեմ։ Անկամ շականակագեղձից հանդիպման հաճախականությունը ավելի է։
Հասկանալի է, շատ շնորհակալ եմ բժիշկ, մեր ժամանակը սպառվեց, շնորհակալություն հետաքրքիր պատասխանների համար։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ այսօր մեր տաղավարում մեր Արման Ծատուրյանը, ուրոլոգ, մենք խոսում էինք երիկամների ուռուցքային հիվանդությունների մասին։ Այսօր այսքանը, հանդիպելու ենք, առողջ եղեք։